Պետք է իշխանապահություն չենանում, իշխանապահություն սահմանադրական ճանապարհով։ Ես դա որովհետև ամեն մարդ մտածում է իր մասին, ոչ թե հանրապետության մասին, ոչ թե ազգի մասին։ Չեն կանգնես ազգի, եթե կանգնեն, կհասնեն մի բանի։ Իսկ եթե ամեն մարդ մտնի տունը, դուրը փակի, ասի իմ տունը, իմ ամրոցն է, ոչ թե իմ հայրենիքն է իմ ամրոցը, ոչ մեկ ոչինչ չի ասի։ Ես չեմ կարող ասել, որ իրանք ճիշտ են, ընդհանրապես բոլոր դեպքերում սխալ են, զենքով հարց չի լուծում, հայը հայի արյուն չի թափի, հայը պետք է հային պաշտպանի։ Այս պայմաններում, որ Ղարաբաղի հարցը մեջտեղ կա, Ադրբեջանը նեղում է Հայաստանին ու Արցախին, հայերն էլ իրար են նեղում ստեղ, արյուն են թափում, դա անընդունելի է մեր կողմից։ Ես իրավիճակի լուծումը դուք ո՞նց եք տեսնում։ Ընդհանրապես տեղյակ, որ մարդիկ հիմա հարցակրում հարցոնին տալիս են պատասխան պայմանով։ Արդյոք ով ասար, ով ճիշտ ես չեմ մանում։ Հարցը տրված է, պետք է պատասխան տալ, ճիշտ պատասխան։ Իսկ ես ձեզ սրավերջը ինչ կլինի, լուծումը ո՞նց եք տեսնում։ Դեսա շատ վատ երևույթ է, առանցինը պետությունը կրախի առաջա կարնա, ճախպես է, սա ջուրա էր է լծունում Ադրբեջանի ժրաղացին, ուրիշ ոչ իմ բարդ։ Դժվարանում են որակավորում տալ գործընթացին, բայց որ մեր երկրում այնքան հիմնախնդիրներ են հասունացել, որ նման երևույթները անխուսափելի են դառնում, որևէ մեկը հակառակը պնդել չի կարող։ Եթե մարդիկ զրկվում են օրինական ճանապարհով, իրենց իրավունքները պաշտպանելով, իրենց հուզող, մասնավոր, խմբային, համազգային, պետական հիմնախնդիրները բարձրաձայնելու հնարավորությունից առաջանում են նման երևույթներ։ Եվ որևէ մեկը, եթե այդ մարդկանց ահաբեկիչ է անվանում, ըստ էության կամ կույր է, կամ էլ կույր է ձևանում, այդ մարդիկ, իմ կարծիքով, այդ քայլին են գնացել անելանելիությունից դրթված։ Շատ ոգի կտա, բայց որ ժողովուրդը միանան է վախտը ոգի կտա, բայց որ չէր այդ տաք չէ։ Իսկ ես սրա վերջը ո՞նց եք տեսնում։ Ո՞նց եմ տեսնում։